Բալուզը Ժորջան ես մեղրեցի տղա եմ ըն պարոն Քոչանին մի հարց ունեմ Որն եք հա Պարոն Քոչան ձեր ժամանակ օգնություն եք բաժանել ժողովրդին մեր երկրում ցույց եք տվել մարդիկ պիտի դուրս չգան երկրից ու հիմա ոնց ա դառնում Նիկոլը որ եկել ա ինձ նման շատ մարդիկ են ուզում դուրս գան խիեք ձեր աթոռը թողել Մեկ մեկ մարդկային աշկարակ տակ, ոչ թե զոհ։ Իմ աթոռը թողել։ Ճիշտ ա մի քիչ կոպիտ բայց դեռ չէ, ճիշտ։ Ճիշտ ա, ամեն ճիշտ ամեն մամի հա։ Ամենից լավ հարցը ուղի հարցն է, առանց այն շլիֆովկայի, առանց սլաղելու, ամենից ճիշտ հարցը ուղի հարցն է։ Առաջի ցանկությունս եղել է ուղղակի ազատ ինքյանքով ապրել, որովհետև ես ուղղակի խոստովան եմ, ամենից ծանր բեռը նախագահի պաշտոնում իմ համար եղել է ամենօրյա պատասխանատվության զգացում։ Դու ամեն օր գիտես ոնց որ երկրում ինչ լինի, չի լինի, ամեն վերջին այնպես մարդու դարդը ոնց որ քո դարդը դա դառնում։ Եթե դու պատասխանատվության զգացում ունես, պաշտոնը զբաղեցնելը ծանր բեռ է։ Եթե պատասխանության զգացում չունես, աթոռ զբաղեցնելը կայֆ է։ Հետո ժամկետը լրացավ, իմ համար դա լավ առիթ էր, ուղղակի ասել, որ հա երկու տարուց ավել իրավունք չունեմ պաշտոնավարելու և թողեցի գնացի և ապրում է իմ ազատ կյանքով, բայց կրկնեմ ահռելի պատասխանատվություն է։ Եվ մեր ժողովուրդն էլ մի բան էլ կա, չէ՞, մեր ժողովրդի մոտ ինչ լինում ա, չի լինում ա, անպայման առաջի դեմքի հետ ենք ապրում։ Անպայման առաջի դեմքից սպասում են այս կամ այն հարցերի լուծումը, և սա կրկանակի եռակի բեռ ա դնում հենց քո ուսերի վրա։ Հիմա առաջինը ուսերը պետք է դիմանան, ոնց որ իմ մոտ ոչինչ, նորմալ ա։ Բայց նաև ամենից կարևորը, որ դու պետք է զգաս, որ սենց է, որ դա քեզ այդ պատասխանատվության բանը քեզ չի ջարդում։ Անկեղծ ասեմ, եթե մեծ է պատասխանատվության զգացումը, նաև այդ զգացումը նաև քեզ կարա մաշեցնի։ Միգուցե այդ ընդմիջումը վատ չէր կոնկրետ իմ համար, սենց վերագնահատելու լիքը հարցեր, նաև հնարավորություն ստացա իմ վրա աշխատելու այլ ոլորտում, սենց այլ մասշտաբների մեջ, այլ երկրների հետ, այլ կարճաշփումների մեջ, բավական նոր և խորը գիտելիքներ եմ ձեռք բերել և փորձ, որը անկասկած պետք է գալու Հայաստանին, հատկապես ներդրումային միջավայրը վերափոխելու և նոր հզոր ավելի մեծ ծավալի ներդրումներ Հայաստան բերելու համար։ Եթե, քանի որ ներդրումներից ասացի, չխնաժամի, տնտեսական չխնաժամի այսօրվա պատճառներից մեկն էլ ներդրումների զորացումն է։ Այս երեք տարում մեր ներդրումները հասան զորական վիճակի։ Ես վերջերս թվեր եմ բերել, իմ նախագահության օրոք, երբ դարել եմ նախագահ, եղել է ընդամենը 125 միլիոն դոլարի ներդրում կուտակային անկախությունը ձեր բերելուց հետո, ես պաշտոնը թողելուց 4 միլիարդից ավել է եղել ներդրումները Հայաստանում։ Այն ժամանակվա 4 միլիարդը, այսօրվա գներով մոտավորապես 6 միլիարդը։ Սա նշանակում է, որ ուղղակի շատ հանգիստ հիմա մենք կարող ենք ապահովել տարեկան 1 միլիարդ դոլարի ներդրում։ Մեր ծրագրում մի քիչ ավելի քիչ են գրել, բայց իրականում ավելի շատ ենք անում։ Մի քիչ երկարացրեցի, սովորաբար հետարքիր է, ամեն տեղ հարց տվողն է երկարացնում, հիմա ես պատասխան տվողը երկարացրեցի։